Պարոն Գրիգորյան, ճիշտ հասկացանք, արդեն միասնության թևերի համախոհ եք։ Այո, այո, իհարկե։ Ի՞նչն է ձեզ կապել միասնության թևերի։ Ի՞նչն է կապել։ Նախ ես տեսնում եմ միասնության թևերի մեջ, հատկապես հիմա, որ ՀԱՅԱԿՎ-ի հետ նաև միացան, և կարծում եմ բոլոր ուժերը, որոնք որ իրենց համար անընդունելի այս քաղաքականությունը, որը տարվում է Հայաստանում, ապազգային քաղաքականությունը, այն ուժերը, որոնք գերադասում են ազգային շահը, իրար միանում են։ Եվ ես կարծում եմ, որ և Արման Թաթոյանը, և Ավետիք Չալաբյանը իրենց ամբողջ կյանքով այդպես նվիրված մեր պետականությանը և մեր ազգային շահերին գնում են առաջ։ Եվ բնականաբար ես համախոհ եմ։ Ի՞նչ ակնկալիքներ կան ընտրությունների հետ կապված, հաշվի առնելով, որ Փաշինյանն էլ այսպես ավելի շահագրգռելու համար կենսաթոշակառուներին 10,000 դրամով թոշակը բարձրացրեց, արդյոք կխաբվեն դրանով մեր քաղաքացիները և ձայնը կտան ՔԿ-ին։ Ես կարծում եմ, որ անցել են այդ ժամանակները, երբ մեր ժողովուրդը խաբվում է։ Բայց նաև պիտի ասեմ, որ կենսաթոշակների հետ կապված, հատկապես հիմա, իմ պատկերացմամբ և իմ ընկալմամբ ամբողջությամբ տեղավորվում է ընտրակաշառքի կոնտեքստի, այո, տրամաբանության մեջ, ինչու հիմա, չնայած որ ՀԱՅԱԿՎ-ն արդեն սեպտեմբերից, անցած տարվա սեպտեմբերից սկսել էր և նույնիսկ 50% բարձրացնելու, սակայն հիմա շատ լավ է, շատ լավ է, սա ևս լավ է մեր թոշակառուների համար, որ որպես չէ, չի աշխատի, որովհետև հիմա մեր ժողովուրդը, կարծում եմ, որ ես հաճախ ասում եմ, արթնացումը սկսված է, մեր ժողովրդի արթնացումը սկսված է։ Մարդը չի կարող անընդհատ խաբվել, և ես վստահ եմ, որ այս ընտրություններին կհաղթենք մենք, այսինքն հայ ժողովուրդը կհաղթի, և ովքեր որ կանգնած են հայ ժողովրդի և հայոց պետականության շահերի կողքին։ Պարոն Գրիգորյան, ես կխնդրեմ որպես երաժիշտ գնահատական տաք նաև Փաշինյանի թմբուկ զարկելուն, որովհետև դուք ասում եք, կարծում եմ, չի խաբվի հանրությունը, բայց հանրության մի հատված ինչքան փայլուն շոր ուներ, հագավ և գնաց այդ վարչապետի կազմակերպած դիսկոտեկին, վարչաբենդին։ Ի՞նչ կասեք այս մասով։ Ես չէի ուզենա իհարկե, Հռիփսիմե ջան, անդրադառնալ այդ հարցին, բայց ովքեր են գնացել, հանրության հատված, ինչ հատված։ Այո, նայած ինչ հատված և ինչքան, այսինքն դա չափանիշ չէ։ Եվ իհարկե միշտ էլ պիտի լինեն մոլորյալներ, միշտ էլ պիտի լինեն հավատացողներ, հուդաներ, դավաճաններ, բայց ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը ամուր է իր հավատամքով և իր համոզմունքներով և արժեքները պահելու հարցում, քանի որ արդեն պարզ է, որ արժեքների դեմ է պատերազմը, ինքնության դեմ է պատերազմը, դրա համար ասում եմ, սկսված է, հավատացեք, որ սկսված է արթնացումը, որովհետև չի կարող հայ ժողովուրդը ապրել առանց արժեքների, առանց ժառանգության, և ովքեր գնում են թմբուկ նայելու կամ նման բաներ, ես չէի ուզենա մանրամասն։ Տաղանդ ունի, թե չէ։ Դուք արվեստի մարդ եք, հա, ներկայացնում ժողովրդական, նաև հայերեն ազգային երգեր, հա, բայց տեսնում ենք, որ քաղաքական վերնախավը, երբ հավաքվում է քեֆ ուրախության, պարում են ռաբիս երաժշտության տակ և դա մատուցվում է, հա, առաջի դեմքով։ Սա արդյոք բացասական ազդեցություն չի ունենա, այսինքն չեն, օրինակ, Դաշնակցությունը զուգահեռ նաև պարում էր հայրենասիրական երգերի տակ։ Ընդհանրապես ես ուզում եմ զգուշացնել բոլորին, ովքեր ամբիոնային հնարավորություն ունեն, ովքեր բեմի հնարավորություն ունեն, թող զգույշ լինեն, որովհետև մեր ժողովուրդը շատ լավն է։ Եւ եթե այսօր մեր ժողովուրդը ինչ որ չափով մենք խոսեցինք, որ մոլորության մեջ է, բայց արթնացումը սկսված է, դրանում նաեւ մենք ենք, բոլորս ենք մեղավոր։ Մենք ինչ ենք տալիս մեր ժողովրդին եւ հետո մեղադրում ենք մեր ժողովրդին, նույնիսկ եթե ասեմ երաժիշտների իմաստով, արվեստի մոտ կանգնած մարդկանց, երգիչների, դուք ինչ եք տալիս եւ այսօր ինչի եք ասում, որ ժողովուրդը սրա պահանջ ունի։ Ոչ, մենք պատասխանատվությունից պիտի չխուսափենք։ Ամեն մեկս պետք է իր տեղը ունենա եւ այդ տեղը պետք է ծառայեցնի մեր ազգային եւ պետական շահերին։ Ազգային մշակույթը պահելը, պահպանելը յուրաքանչյուրիս գործն է, եւ դրա համար մենք պետք է ծառայություն մատուցենք, ոչ թե ասենք օգտագործենք այդ շնորհքը, որը որ աստվածատուր է, մեր անձնական խնդիրները լուծելու համար։ Դրա համար, այսինքն, տարբեր, ես չէի ասի, որ վերնախավ կամ չգիտեմ ինչ եւ այլն, ընդհանրապես բոլորը թող զգույշ լինեն, ովքեր որ ամբիոնի եւ բեմի հնարավորություն ունեն, որովհետեւ յուրաքանչյուր մարդ, ով դեր է խաղում մեր ժողովրդի եւ հատկապես մեր մատաղ սերնդի, մեր երեխաների լեզվամտածողության վրա օտար ազդեցություն ունենալ, իրենք հանցագործ են նաեւ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ։